2025 թվականին Հայաստանում բիզնեսները շատացել են, թե քչացել են։ 2025 թվականի ընթացքում հունվար-դեկտեմբեր գրանցվել է 24767 ԱՁ եւ նույն ժամանակահատվածում փակվել է 6849 եւ միևնույն ժամանակ իրավաբանական անձինք, հավանաբար մեծամասնություն դրանք ՍՊՆ-ներ են, 10265 ընկերություն գրանցվել է, 264-ը լուծարվել։ Իսկ 2024-ին նույն տվյալները ունենք։ Հա, կա նաև 2024 թվականինը, եթե 25 թվականին 24767 ԱՁ է գրանցվել, ապա 24 թվականին 23434 ԱՁ է գրանցվել, այսինքն մոտավորապես 1300 ԱՁ-ով ավել է գրանցվել այս ընթացիկ տարում։ Իսկ կազմակերպությունների մասով այս տարի 10265 էր, նախորդ տարի 9540, այսինքն միտումը, որ նայում են գրանցվածների, դրանք շատ են։ Արդյոք այս թվերը արտացոլում են ամբողջ իրականությունը, ես չէի ասի, որովհետև կա Հայաստանում մի հատ էլ կարգավիճակ, դա կոչվում է գործունեության դադարեցնումը։ Ու մենք պետք է նաև հասկանանք, թե ինչքան բիզնես կա, որ ինքը չի լուծարվել, այսինքն օֆիցիալ չի փակվել, բայց նաև էլ չի գործում, հարկեր չի վճարում ու դադարել է։